Հայկական ֆուտբոլի պատմության մեջ առաջին անգամ բոլոր 4 հայկական թիմերը շարունակելու են պայքարը Եվրոգավաթների երկրորդ փուլում։ Իհարկե եղել են նմանատիպ դեպքեր, բայց դրանց ընթացքում Չեմպիոնների լիգայում հանդես եկող մեր թիմը պարտվել է երկխաղյա դիմակայությունում և շարունակել պայքար Կոնֆերենցիաների լիգայում։ Իսկ այժմ մենք ունենք 1 թիմ Չեմպիոնների լիգայի որակավորման երկրորդ փուլում և 3 թիմ Կոնֆերենցիաների լիգայի որակավորման երկրորդ փուլում։ Ալաշկերտը երկխաղյա դիմակայությունում հաղթեց ղազախական Ելիմային 11 մետրանոց հարվածաշարում։ Վահե Գևորգյանի թիմը հաջորդ փուլում կմրցի ռումինական Կլուժի դեմ։ Փյունիկը Կոնֆերենցիաների լիգայի առաջին փուլում հաղթեց մալթական Մարսաշլոկին 4-0 հաշվով։ Երկրորդ փուլում Արտակ Օսեյանի գլխավորած թիմը կմրցի հունգարական Դեբրեցենի հետ։ Արարատ Արմենիան այս տարվա Չեմպիոնների լիգայում խաղալու համար պայքարող հայկական թիմն է։ Առաջին փուլում նրանք հաղթեցին Լատվիայի Ռիգային։ Երևանում մեր թիմը վստահ հաղթանակ տարավ 2-0 հաշվով։ Թեպետ Հայաստանի գործող չեմպիոնը պարտվեց դրսում, սակայն դա չխանգարեց, որ մեր թիմը անցնի Չեմպիոնների լիգայի որակավորման երկրորդ փուլ։ Դե իսկ Նոան ավտոմատ կերպով իր պայքարը կսկսի Կոնֆերենցիաների լիգայի որակավորման երկրորդ փուլում։ Քանի որ նախորդ մրցաշրջանի արդյունքներով Հայաստանը զբաղեցրեց կոեֆիցիենտների աղյուսակի 33-րդ տեղը, Հայաստանի գավաթակիրը, այս դեպքում Նոան, պայքարը կսկսի Կոնֆերենցիաների լիգայի որակավորման երկրորդ փուլից։ Եկեք մաղթենք հաջողություն մեր թիմերին և հույս ունենանք, որ գոնե 1 մասնակից կունենանք հաջորդ մրցաշրջանում Եվրոգավաթներում։ Եթե սիրում ես ֆուտբոլ, բաժանորդագրվիր, այստեղ միշտ հետաքրքիր է։